Կառավարության նիստի հարգելի մասնակիցներ, սիրելի հայրենակիցներ, արդեն 3 օր Արցախի Հանրապետության քաղաքացիները զրկված են բնական գազի մատակարարումից։ Սա տեղի ունեցել Ադրբեջանի միջամտության արդյունքում։ Ինչպես գիտեք, մարտի 7-ին Արցախին մատակարարող գազատարը պայթեցվել էր Ադրբեջանի վերահսկողության ներքո գտնվող տարածքում։ Ամենատարբեր պատրվակներով Ադրբեջանը թույլ չէր տալիս գազատարի վերանորոգումը և ի վերջո ինքը նորոգեց։ Արդյունքում մեր տեղեկություններով գազատարի վրա տեղադրվել է փական։ Եվ ահա մարտի 18-ին 11 օր անց 4 օրով Արցախի գազամատակարարումը վերականգնելուց հետո Ադրբեջանը մարտի 21-ին արդեն առանց պայթյունների պարզապես փակել է գազատարի փականը, այդպիսով ապացուցելով, որ ինքն է հեղինակել նաև մարտի 7-ի պայթյունը։ Առանձնակի ուշադրության է արժանի այն փաստը, որ գազամատակարարման 2 դադարեցումներն էլ տեղի են ունեցել եղանակային բացառիկ պայմաններում։ Մարտի 7-ին վերջին 30 տարվա մեջ աննախադեպ չափերի ձյուն էր տեղացել Արցախում, և օդի ջերմաստիճանը աննախադեպ անկումեր ունեցել։ Մարտի 21-ին ջերմաստիճանի անկման և ձյան տեղումների այդ ռեկորդը գերազանցվել էր, և ձյան տեղումները տեղ-տեղ հասնում էին 1.5 մետրի, մայրաքաղաք Ստեփանակերտում 1 մետրի, օդի ջերմաստիճանը նվազել էր մինչև -8 աստիճան։ Եվ ահա այս պայմաններում Արցախը դիտավորյալ զրկվել էր բնակարանները, մանկապարտեզները, դպրոցները, հիվանդանոցները ջեռուցելու համար կենսական նշանակություն ունեցող բնական գազի մատակարարումներից։ Սա բավարար է հասկանալու համար, որ Ադրբեջանի գործողությունների արդյունքում Արցախը հայտնվել է հումանիտար աղետի շեմին։ Չեմ կասկածում, իհարկե, որ Արցախի հերոսական ժողովուրդը կհաղթահարի այս փորձությունը նույնպես։ Բայց այս գիտակցմամբ պիտի արձանագրեմ, որ Ադրբեջանը իր գործողություններով նաև ծառայություն է մատուցում Արցախի ժողովրդին, որովհետև գազատարի հետ կապված այս դրվագը միջազգային հանրության համար շատ դիպուկ և համառոտ նկարագրություն է Արցախի հիմնախնդրի։ Այս դրվագի շնորհիվ միջազգային հանրությունը Ղարաբաղի հիմնախնդրի էությունը կարող է հասկանալ առանց հարյուրավոր էջեր թերթելու պատմության նրբությունները ուսումնասիրելու։ Սա անառարկելիորեն ի ցույց է դնում Ադրբեջանի քաղաքականությունը Արցախահայության նկատմամբ, այն է անհնար դարձնել նրանց ապրելը սեփական հայրենիքում։ Ադրբեջանը արդեն շուրջ 1.5 տարի թմկահարում է, թե փառահեղ հաղթանակ է տարել 2020 թվականի 44-օրյա պատերազմում։ Բայց ամեն ինչ ցույց է տալիս, որ այն փաստը, որ այսքան տառապանքներից ու զրկանքներից հետո Արցախում հենց այսօր, հենց այս պահին շուրջ 117,000 հայ է ապրում, Ադրբեջանը համարում է իր ամենամեծ պարտությունը և խնդիր է դրված ամեն ինչ անել Արցախում էթնիկ զտումների քաղաքականությունը ավարտին հասցնելու համար։ Այս իմաստով խիստ խորհրդանշական և խոսուն է Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության նախորդ օրը տարածած հայտարարությունը, որում ասվում էր, թե Արցախի գազամատակարարման հարցը Ադրբեջանի ներքին գործն է։ Եթե դիվանագիտական լեզվից թարգմանենք այս հայտարարությունը, կնշանակի միջազգային հանրություն, դուք այս կողմ նայեք և թույլ տվեք մենք անարգել, միջազգային հանրության համար աննկատ կամ էլ չակերտավոր հակահաբեկչական գործողությունների անվան ներքո ավարտին հասցնենք Արցախը էթնիկ զտումների և ցեղասպան քաղաքականության միջոցով հայերից ազատելու քաղաքականությունը։ Նման բան տեղի ունենալ չի կարող, և Հայաստանի դիվանագիտական ծառայությունը, մյուս պաշտոնյաները, քաղաքական ուժերը, լրատվամիջոցները, հասարակական կազմակերպությունները, անհատները սոցիալական ցանցերի միջոցով վերջին 15 օրվա ընթացքում Արցախում տեղի ունեցածը պետք է ամենայն մանրամասնությամբ և լայնորեն ներկայացնեն միջազգային հանրությանը բոլոր աճաններում։
Սիրելի հայրենակիցներ, իհարկե շատերն այս իրադրությանը արձագանքում են հիշեցնելով և քննադատելով մեր երկրի և տարածաշրջանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելու մեր որդեգրած քաղաքականությունը։ Բայց ուզում եմ աներկբա արձանագրել, որ մեր որդեգրած այդ քաղաքականությունը այլ ընտրանք չունի։ Ընդհակառակը, իր այս գործողություններով, զանազան սադրանքներով Ադրբեջանը փորձում է մեզ շեղել խաղաղության օրակարգից, դելեգիտիմիզացնել այդ օրակարգը, տարածաշրջանում նոր էսկալացիաներ, նոր պատերազմներ հրահարելու իր քաղաքականությունը կյանքի կոչելու համար։ Բայց մենք չպետք է տրվենք այդ և այդ օրինակ սադրանքներին։ Ասել եմ, որ խաղաղության օրակարգը կյանքի կոչելու համար մեզ անհրաժեշտ են ամուր նյարդեր, և մենք որևէ կերպ մեր հռչակած ռազմավարությունից չպետք է շեղվենք։ Ռազմավարությունը հենց դրանով է ռազմավարություն, որ մեզ պետք է առաջնորդի բոլոր իրավիճակներում։ Տեղյակ եք անշուշտ, որ գազատարի առաջին պայթյունից հետո, մարտի 10-ին, Հայաստանի Հանրապետությանն է փոխանցվել Հայաստանի և Ադրբեջանի հարաբերությունների կարգավորման 5 կետանոց առաջարկ։ Մենք շատ արագ մարտի 14-ին գրավոր արձագանքել ենք այդ առաջարկներին և դիմել ենք ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահող երկրներին և խնդրել ենք աջակցել Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության բանակցություններ կազմակերպելու հարցում։ Իսկ 2022 թվականի մարտի 21-ին Հայաստանի արտաքին գործերի նախարարը բարձրաձայնեց Հայաստանի ընդհանրական գնահատականը Ադրբեջանի կողմից փոխանցված առաջարկներին, իսկ այդ գնահատականը հետևյալն է. Մարտի 10-ին Ադրբեջանի կողմից փոխանցված առաջարկներում մեզ համար անընդունելի ոչինչ չկա։ Այլ բան, որ այդ առաջարկները չեն հասցեագրում Հայաստան-Ադրբեջան համապարփակ խաղաղության օրակարգի բոլոր հարցերը, ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահությանը փոխանցած մեր պատասխանով լրացրել ենք օրակարգը և հետևաբար այդ հենքի վրա պատրաստ ենք խաղաղության բանակցությունների մեկնարկին։ Այս դիրքորոշման հրապարակման օրը երեկոյան Ադրբեջանը փակում է Արցախին մատակարարող գազատարը։ Ուշադրություն դարձրեք, Հայաստանը հայտարարում է, որ Ադրբեջանի ներկայացրած առաջարկները Հայաստանի համար ընդունելի են, իսկ Ադրբեջանը փակում է գազատարը, և սա ամենամեծ ապացույցն է այն բանի, որ Ադրբեջանի քաղաքականությունը մեզ խաղաղության օրակարգից շեղելն է։ Իդեպ, մեր այս հայտարարությունից դժգոհ է նաև հայաստանյան արմատական ընդդիմությունը, որը մեզ քննադատում է, թե համաձայնել ենք տարածքային ամբողջականության սկզբունքը ընդունել որպես հարաբերությունների կարգավորման սկզբունք։ Այս քննադատությունը առավել քան տարօրինակ է, որովհետև 1999 թվականի նոյեմբերի 19-ին ԵԱՀԿ Ստամբուլյան գագաթաժողովից Երևան վերադարձած և տարածքային ամբողջականության սկզբունքը պաշտպանող Եվրոպայում անվտանգության խարտիային կողմ քվեարկած Ռոբերտ Քոչարյանը Երևանի Զվարթնոց օդանավակայանում լրագրողի հարցին ի պատասխան բառացիորեն հայտարարել է, մեջբերում եմ. Եթե մենք ընդհանուր խոսում ենք տարածքային ամբողջականության մասին, ապա մենք չպետք է ասենք, որ դրա դեմ ենք։ Մենք էլ տարածք ունենք, և մենք ևս համարում ենք, որ այդ տարածքը կարիք ունի նման սկզբունք հարգելու համար, մեջբերման ավարտ։ Նրանից հետո Սերժ Սարգսյանը նույնպես երկար տարիներ բանակցել է Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման մասին, որպես կարգավորման հիմնարար սկզբունք ընդունելով այդ թվում տարածքային ամբողջականության սկզբունքը, այնպես որ այստեղ որևէ շահարկում տեղին չէ։ Կարծում ենք, որ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը չի եղել տարածքի խնդիր և հիմա էլ այդպիսին չէ, այլ իրավունքի խնդիր է, և մենք հետևական պաշտպանելու ենք Արցախի հայության բոլոր իրավունքները, չարհամարելով այլ ժողովուրդների իրավունքները, որովհետև ինչպես Սերժ Սարգսյանը իրավացիորեն նշել է իր վերջին հարցազրույցներից մեկում, մենք ֆաշիստ չենք։ Հարգելի ներկաներ, սիրելի հայրենակիցներ, իրավիճակը աշխարհում և տարածաշրջանում լարված է,
Եվ մենք մեզ պատասխանատու ենք համարում այդ լարվածությունը նվազեցնելու և հիմնարար լուծումներ գտնելու հարցում։ Այս առումով մենք այո կարծում ենք, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության բանակցությունները պետք է սկսել օր առաջ։ Ընդ որում պետք է արձանագրել նաև սահմանների դեմարկացիայի և դելիմիտացիայի աշխատանքները արագացնելու անհրաժեշտությունը, սահմանին անվտանգության և կայունության մակարդակը բարձրացնող քայլերին զուգահեռ։ Գիտեք իհարկե, որ մենք հանդես ենք եկել սահմանից զորքերի հայելային հետքաշման առաջարկով, որպես հետքաշման կողմնորոշիչ նկատի ունենալով խորհրդային ժամանակների Հայաստանի և Ադրբեջանի դե յուրե հաստատված սահմանագիծը։ Բայց ուզում եմ իմանաք, որ բացի ամբողջական ետքաշումից մենք հանդես ենք եկել նաև տեղային ետքաշումների առաջարկներով և այստեղ էլ սպասում ենք Ադրբեջանի արձագանքին։ Մասնավորապես երասխի հատվածում առաջարկել ենք, որ իրենք մի քանի դիրք ետքաշեն մեր տարածքից, մենք էլ մի քանի դիրք ետքաշենք իրենց տարածքից։ Այսպիսով երկուստեք կլուծենք վերջին 1.5 տարվա ամենաթեժ կետերից մեկի հարցը։ Ինչպես ասացի, սպասում ենք Ադրբեջանի արձագանքի։ Իդեպ վերջին մի քանի իրադարձություններից հետո մենք այդպես էլ չհասկացանք։ Ադրբեջանը ուզում է տարածաշրջանային կոմունիկացիաների բացում, թե ոչ։ Եթե ուզում է, մեր առաջարկները շարունակում են ուժի մեջ մնալ և մենք պատրաստ ենք դրանց իրագործմանը անցնել ցանկացած պահի, բառացիորեն ցանկացած պահի։ Հայկական խաչմերուկ նախագծի մասին մի քանի անգամ ասել եմ, հիմա մանրամասնելու կարիք չեմ տեսնում։ Սիրելի հայրենակիցներ, այժմ ուզում եմ դիմել ձեզ։ Մենք գիտենք, որ Հայաստանում սոցիալական վիճակը բարդանում է, բայց պիտի իմանաք, որ ամբողջ աշխարհը գտնվում է նույն վիճակում և գնաճի աննախադեպ բարձր փուլում է աշխարհը և դրա պատճառները կարող եք իմանալ, տեսնել ցանկացած պահի նորությունների ալիքների բովանդակությանը ծանոթանալով։ Եվ Հայաստանը այս իմաստով դեռ մի բան էլ լավ վիճակում է շատ ու շատ երկրների համեմատ։ Իսկ թե այս առումով ինչպիսին է կառավարության քաղաքականությունը երևաց 2019 թվականին, երբ ամբողջ աշխարհում հատկապես սննդամթերքի գները աճում էին, իսկ Հայաստանը աշխարհյան եզակի երկրներից էր, որտեղ հակառակն էր տեղի ունենում սննդամթերքի գնանկում, որովհետև մենք վերացրեցինք արհեստական մենաշնորները և Հայաստանն այսօր ներմուծումների և արտահանումների իմաստով ազատ երկիր է և ձեռնարկված միջոցների արդյունքում մի շարք կարևոր ապրանքների գներ Հայաստանում չեն բարձանում, ըստ էության չեն բարձանա, որոշ դեպքերում ունենք էժանացումներ։ Հույս ունեմ առաջիկայում այլ ապրանքների էժանացումներ նույնպես կունենանք։ Իհարկե մենք հասկանում ենք, որ պիտի սոցիալական խնդիրները մեղմող քաղաքականություն իրականացնենք, և դա անում ենք այնքանով, որքանով հնարավոր է, որքանով թույլ է տալիս երկրի բյուջեն, որը ձևավորվում է մեր բոլորի տված հարկերի հաշվին։ Իսկ թե մենք ինչպես ենք հավաքագրում հարկերը, ցույց է տալիս 2021 մեզ համար ամենաճգնաժամային թվականի տվյալները, երբ պետական բյուջեի հարկային եկամուտները ծրագրվածի նկատմամբ գերազանցվել են շուրջ 147 միլիարդ դրամով։ Իսկ եթե հաշվի առնենք առանց օրենսդրական փոփոխությունների ստացած հավելյալ եկամուտները շուրջ 110 միլիարդ դրամով։ Ընդհանրապես 2018 թվականից հետո մեր բյուջեի հարկային եկամուտները աճել են շուրջ 35%-ով, ինչպես խոստացել էի ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխության ընթացքում։ Իհարկե կան շահարկումներ և երբեմն քննադատություններ այն մասին, որ մենք բարձրացնում ենք իրավապահ մարմինների աշխատողների աշխատավարձերը և բավարար չափով չենք բարձրացնում ու դեռ չենք բարձրացնում կենսաթոշակներ։ Այո, բայց պետք է հաշվի առնել երկու բան։ Նախ մի բան է բարձրացնել 500 հոգու, 5000 հոգու, նույնիսկ 20000 հոգու աշխատավարձը, բոլորովին ուրիշ բան բարձրացնել
550 հազար հոգու թոշակը կամ 600 հազար հոգու աշխատավարձը։ Դրանք բացարձակ տարբեր բյուջետային ծախսեր են, ընդ որում այդ ծախսերը մեկ անգամյա չեն, դրանք պետք է ընդմիշտ իրականացվեն։ Եվ մենք իհարկե ամեն հնարավորը անում ենք, նախընտրական մեր հոստումները և նախընտրական նույնիսկ կապ չունի կենսական անհրաժեշտ որոշումները օր առաջ կյանքի կոչելու համար։ Մյուս կողմից իրավապահ դատական համակարգում աշխատավարձել բարձրացնում ենք առաջին հերթին հանուն շարքային քաղաքացու, որովհետև իրավապահները հենց այս մարդկանց ճակատագրի և իրավունքների հետ են առնչություն ունենում, և հետո այդ համակարգերի աշխատանքի որակից է կախված նաև երկրի տնտեսության, ընդհանրապես իրավունքի, օրենքի և օրինականության վիճակը։ Ամեն դեպքում, սիրելի հայրենակիցներ, պիտի իմանաք աներբա, որ ինչպես նախկինում, այսօր առավել ևս ձեր բոլոր ցավերը մեր սրտում են, ձեր բոլոր կարիքները մեր մտքում են, ձեր բոլոր երազանքները մեր հոգում են։ Տնտեսության հետ կապված ուզում եմ խոսել նաև լավատեսական նորությունների մասին։ Պիտի արձանագրենք, որ մենք տնտեսական ակտիվությունը պահպանելու լավ հիմքեր ունենք։ Մարտի առաջին 20 օրվա տվյալներով, օրինակ Հայաստանում ՀԴՄ-ներով արձանագրված գործարքների թիվը ավելացել է շուրջ, այսինքն նախորդ տարվա մարտի առաջին 20 օրվա համեմատ, ավելացել է շուրջ 510 000 հատ գործարքով, իսկ դրամաշրջանառությունը աճել է ավելի քան 60 միլիարդ դրամով, որը 120 միլիոն դոլարից ավելի շատ է։ Սա իհարկե ֆունդամենտալ ցուցանիշ չէ, բայց որոշակի դրական ազդակ է, որը կապված է այն բանի հետ, որ 2022 թվականին մարդկանց մեծ 2022 թվականին մարդկանց մեծ ներհոսք ունենք դեպի Հայաստանի Հանրապետություն, և սա բավականին լավ տնտեսական էֆեկտներ է ստեղծելու։ Էական է նաև, որ փետրվար ամսին գրանցված աշխատատեղերի փետրվար ամսվա համար բացարձակ ռեկորդ ունենք 646,077, որը 2021 թվականի համեմատ ավել է 10.3%-ով, իսկ 2019 թվականի նկատմամբ 12.7%-ով։ Նույնը վերաբերվում է միջին աշխատավարձին, 2022 թվականի փետրվարին գրանցված աշխատողների միջին աշխատավարձը 223,235 դրամ է, որը 2021 թվականի փետրվարի նկատմամբ ավել է 9%-ով, 2019 թվականի փետրվարի համեմատ 25.3%-ով։ Ուզում եմ հիշեցնել, որ փետրվարը ներողություն, 19 թվականը մեր լավագույն տարին է եղել և համեմատությունները այդ տարվա հետ են։ Բայց նաև պիտի ասեմ, որ դժբախտաբար սոցիալ տնտեսական վիճակը մեր երկրի առաջ կանգնած ամենամեծ մարտահրավերը չէ։ Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, դուք տեսնում եք, թե ինչ է կատարվում աշխարհում։ Այն, ինչ կատարվում է աշխարհում, մեկնարկեց մեզ այդ տեղի ունեցածով, և այսօր տեղի ունեցողն էլ ուղիղ անդրադառնում է և անդրադառնալու է մեզ վրա։ Մենք գտնվում ենք երրորդ հանրապետության պատմության ամենախաչմերուկային կետում, մի կետ, որի վրա հայոց պետականությունը ճշգրտորեն գտնվել է ոչ մեկ անգամ։ Եվ որպեսզի մենք կարողանանք պատմական այդ նույն կետից հասնել մեզ համար ցանկալի հանգուցալուծման, մեզ հարկավոր է աննախադեպ ճկունություն, լիարժեք ոչ էմոցիոնալ վիճակ։ Մեզ հարկավոր են մտածողության նոր բանաձևեր, ու մենք պիտի այս փոթորկված աշխարհքաղաքական օվկիանոսի մեջ հայտնված մեր նավը, մեր նավակը հասնենք խաղաղ հանգրվանի, և համոզված եմ, մենք դա կանենք, և դա թերևս մեր պատմական առաքելությունն է։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, այժմ պիտի անցնենք կառավարության հերթական 2022 թվականի մարտի 24-ի նիստի աշխատանքներին։ Օրակարգի նախագիծը ձեզ ձեր մոտ է, նախագծի վերաբերյալ առաջարկություններ և դիտողություններ
չունենք, ըստ այդմ քվեարկում ենք օրակարգի նախագիծը, ովքեր են կողմ նախագծի հաստատմանը, դեմ չունենք, օրակարգը հաստատված է, քննարկում ենք չզեկուցվող հարցերի փաթեթը, փաթեթի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություն, համեցեք բանկերը։ Հայգեր պարոն վարչապետ, 22-րդ հարցը, որը Էկոնոմիկայի նախարարության կողմից ներկայացվել, կարիք ունի մի փոքր տեխնիկական ճշգրտման, որ ձեր թույլտվությամբ կանենք նոր կներկայացնենք ստորագրման։ Շատ լավ, համեցեք։ Պարոն վարչապետ, փոքր վարչապետի հետ համաձայնությամբ այդ հարցը հավելարորպեսի կոմիտեում եւս մեկ անգամ քննարկվի։ Շատ լավ։ Այդ չունենք այլ դիտարկումներ, ըստ այդմ փաթեթը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ փաթեթի ընդունմանը, դեմ չունենք, փաթեթը ընդունված է, քննարկում ենք զեկուցվող հարցերը, հարց համար 44, մաքսային կարգավորման մասին օրենքում լրացումներ կատարելու և մի շարք այլ օրենքներում լրացումներ և փոփոխություններ կատարելու մասին հարցը զեկուցող պետական եկամուտների կոմիտեի նախագահ Ռուստամ Բադասյան։ Խնդրեմ, պարոն Բադասյան։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, այս օրենքների նախագծերի փաթեթով պետական սահմանում տարբեր մարմինների կողմից իրականացվող հսկողությունը օպտիմալացնում ենք և իրապես ներդնում ենք մեկ պատուհանի սկզբունքը։ Այս պահին 5 մարմին է ներկայացված պետական սահմանում, ազգային անվտանգության ծառայության սահմանապազորքերը, մաքսային ծառայությունը, ՍԱՏՄ-ն, ոստիկանությունը և տրանսպորտային գործառույթի մասով նաև նախատեսվել էր այլ տեսչական մարմնի ներկայությունը։ Փոփոխություններից հետո սահմանային կետում կմնա 2 մարմին, մաքսային մարմինը և ԱԱՑ սահմանապազորքերը, որոնք վերաբաշխումով պետական մարմինների գործառույթների կիրականացնեն սահմանային կետում հսկողությունը։ Մասնավորապես մաքսային մարմինը կիրականացնի բնականաբար մաքսային գործառույթները և ՍԱՏՄ մասով փաստաթղթային հսկողությունը, իսկ մնացած հսկողության առկայության դեպքում ՍԱՏՄ կողմից այդ հսկողությունը կիրականացվի արդեն Հայաստանի Հանրապետության պետական սահմանից ներս։ Բնականաբար մյուս պետական մարմինների գործառույթները կրկին վերաբաշխվում են այս 2 պետական մարմինների միջև, և որն է այս ամենի նպատակը։ Նպատակը հետևյալն է, որպեսզի մեկ անձը, փաստաթղթերի մեկ փաթեթը հանձնի մեկ պետական մարմնի և ստիպված չլինի պետական սահմանի անցման կետը անցնելիս դիմելու տարբեր պատուհանների նույն փաստաթղթերի փաթեթով իրականացնի կրկնակի իրականացվի կրկնակի հսկողություն կամ այնպիսի հսկողություն, որը փաստաթղթային մակարդակով կարող է իրականացվել մեկ մարմնի կողմից։ Ձեր թույլտվությամբ նաև նշեմ, որ այսօր օրակարգում հենց նոր ընդունեցինք չզեկուցվող 2 հարց, որոնք վերաբերվում էր նախնական հայտարարագրման դեպքում մաքսատուրքի հետաձգմանը և ավտոմատացված բաստողմանը, թե զեկուցվող, թե չզեկուցվող հարցերի ընդունման նպատակը հետևյալն է, որպեսզի սահմանային կետի հատումը տնտեսվարողի կողմից իրականացվի հնարավորինս սեղմ ժամկետում։ Հիմա նախնական հայտարարագրման համակարգը աշխատացնելիս ինչ իրավիճակ ունենք և ինչ իրավիճակ ունենք։ Սահմանային կետ հասնելուն պես տնտեսվարողը սահմանային կետը հատում էր մի քանի ժամերի ընթացքում, որից հետո տարանցման հայտարարագրով հասնում էր տերմինալ և հետագա բոլոր գործառույթները իրականացվում էր տերմինալում։ Այսինքն միջինում 2-3 օր տնտեսվարողը ծախսում էր ներմուծման պրոցեսի վրա, որպեսզի ապրանքների բաստողումը տեղի ունենա։ Հիմա մենք ունենք արդեն 13 սուբյեկտ, ովքեր օգտվել են նախնական հայտարարագրման համակարգից, և ունենք աշխատակազմ, որը 24/7 ռեժիմով սպասարկում է նախնական հայտարարագրերը, արդյունքում 20 դեպքով արդեն գործընթացը տևում է 2-3 օրվա փոխարեն 2-3 ժամ։ Եվ ամենառեկորդային ժամանակը բաստողման դեպքում կազմել է 32 րոպե։ Հիմա աշխատանքներ են տարվում այս համակարգը հնարավորինս լայնորեն կիրառելու համար, և երբ որ նաև զեկուցվող նախագծերի փաթեթը կմտնի ուժի մեջ ազգային ժողովի կողմից ընդունվելուց հետո և կունենանք էտալոնային մոդելով աշխատող սահմանային կետ, այս 2-3 ժամը կամ 32 րոպեն կրկին կկրճատվեն մի քանի անգամ, արդյունքում կունենանք ծախսերի խնայողություն տնտեսվարողների համար և ժամանակի խնայողություն։ Նշեմ, որ տերմինալներում, օրինակ այս 20 դեպքը, որ ներկայացրի, միջինում 25,000-ից մինչև 200,000 դրամ կարող էին ծախսել 2-3 օրվա ընթացքում, իսկ հիմա 2-3 ժամվա ընթացքում սահմանային կետից ապրանքը բաց է թողնում։ Շնորհակալություն։
Շնորհակալ եմ, պարոն Բադասյան, հարգելի գործընկերներ, ես իմ ելույթում նշեցի, որ Հայաստանի Հանրապետությունը արտահանումների և ներմուծումների մասով ազատ երկիր է, բայց դա ամբողջ պատմությունը չէ, որովհետև երբ որ դա իհարկե այդպես է, մենաշնորային իրավիճակներ չկան, բայց երբ որ ուսումնասիրում ենք մեր մաքսային ընթացակարգերը, տեսնում ենք, որ ներմուծողների և հատկապես օրինապահ ներմուծողների և օրինապահ արտահանողների համար կամ բազմաթիվ խոչընդոտներ, քաշքշուկներ, դժվարություններ, բարդություններ, միևնույն ժամանակ մենք վերջին տարիներին էլ ականատես ենք լինում դեպքերի, երբ որ օրինակ մաքսակետով բեռները կամ բեռնատարները անցնում են այնպես, արդեն մաքսանենգների, կարծես ասենք ենթադրենք Հանրապետության հրապարակից մտնում են Տիգրան մեծ պողոտա, այսինքն սահմանային հատման մաքսանենք մեխանիզմներ են գործում, ինչի կապակցությամբ մի քանի քրեական գործեր իհարկե ունենք հարուցված, և մեր մոտեցումը հետևյալն է, որ մենք ամեն ինչ անենք, որպեսզի օրինապահ պարտաճանաչ արտահանողների և ներմուծողների համար հնարավորինս թեթևացնենք ընթացակարգերը, որոնց մի մասն էլ ենթադրենք, եթե 10 տարի առաջ արդարացված է եղել, այսօր որևէ ձևով արդարացված չէ, որպեսզի հնարավորինս արագ կարողանան արտահանման և ներմուծման գործընթացներ իրականացնել, շատ երկար քննարկումների արդյունքում ի վերջո կայացվել են կարևոր որոշումներ, և այո, նաև մաքսային կետերը բեռնաթափվում են, այսպես ասած, հավելյալ արգելափակոցներից, մյուս կողմից էլ նաև ընթացակարգերը պիտի պարզեցնենք մենք ընթացս և այս փաթեթով և այս փաթեթից դուրս, և մյուս կողմից էլ պետք է նաև մենք արդեն այդ որոշումը կայացրել ենք, ըստ էության ռեյտինգավորենք, նաև դա ես փուլում ենք անելու, թե ընթացս հիմա էլ ենք անում, ռեյտինգավորենք մենք արտահանողներին և ներմուծողներին իրենց վարքագծի, այդ թվում հարկային վարքագծի համաձայն, եթե մենք տեսնում ենք, որ մարդը, ընկերությունը պարտաճանաչ մակտուրքեր, հարկեր վճարող ընկերություն է, մենք ընդհանրապես նրանց համար կարող ենք կանաչ գոտիներ ստեղծել, երբ որ իրենք գան րոպեների ընթացքում, վարկյանների ընթացքում անցնեն և իրենց սովորական թղթարարությունը իրականացնեն, և ընդհանրապես հսկողական քաղաքականությունը իրականացնել ռիսկերի գնահատման վրա, այսինքն եթե կա տարօրինակ պահվածք, այդ տարօրինակ պահվածքի հետևից գնանք, և ոչ թե բոլորին անընդհատ կանգնեցնենք, ստուգենք, վերստուգենք, և այդպես շարունակ։ Եվ սա իհարկե կարևոր է տնտեսական միջավայրի համար, և նաև սոցիալական հարակից էֆեկտներ, այդ ծախսերը կրճատվող ենթադրվում է, որ դրական ազդեցություն կունենան գների վրա, և ես այս առումով ես ուզում եմ ևս մի կարևոր հանգամանք նշել, որ իհարկե թեմայի հետ շատ ուղիղ չի առնչվում, բայց էական առնչություն ունի, որ ԵԱՏՄ-ի հարթակում շատ կարևոր որոշում է կայացվել մի շարք կարևոր նշանակության ապրանքների ներմուծման մաքսատուրքերը զրոյացնելու որոշում է կայացվել, ինչը միանշանակորեն դրական ազդեցություն է ունենալու գների վրա, պարոն Գրիգորյան, այդ որոշման հետ կապված ինչ լրացուցիչ տեղեկություն կարող է կարող է։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, իրական նախադեպ որոշումը կայացվել մարտի 17-ին ընթացքում, իրավիճակից կախված իհարկե, բայց այնուամենայնիվ մենք շատ զգուշ ենք վերաբերվել մաքսատուրքից ազատվող ապրանքների ցանկին, որպեսզի հանկարծ մեր արտադրողների շահերին չբախվի դա, և կարծում եմ ունենք մի որոշում, որը կունենա միայն սոցիալական նշանակություն, մոտ 430 անուն ապրանքի մասով մաքսատուրքը զրոյացվում է, դա իհարկե դիսկրետ որոշումա, միջին ու 6 ամիս ժամկետով, բայց այն ու ամենայնիվ գների վրա դա դրական ազդեցություն կունենա, և ի նպաստ այո որոշակի մուտքեր մաքսատուրքերի գծով բյուջեի կնվազեն, բայց կարծում եմ, որ շատ ավելի մեծ էֆեկտներ կլինի սպառողների համար,
Կան որոշումներ, որոնք իհարկե ավելի ֆունդամենտալ են, վերջի շրջանում հնարավոր եղավ հասնել դրան, որովհետև մինչ այդ թեմաները ուղակի փակ էին և քվոտավորված լուծումներ են տրվել մասնավորապես էլեկտրական շարժիչով մեքենաների համար։ Հայաստանի Հանրապետությունը 22 թվականի համար 7000 և 23 թվականի համար 8000 մեքենայի մասով արտոնություն ունի, դրան հիշեցնեմ, որ մենք նաև ԱՀՀ-ից ենք ազատում այդ մեքենաները, ըստ այդ ստեղծյալ գործարանային գնով Հայաստանի Հանրապետության քաղաքացիները և իրավաբանական անձին կարող են ձեռք բերել և շահագործել այդ մեքենաները։ Մենք ունենք կոնսենսուսային որոշում առայն, որ էլեկտրոնային առևտրի շեմն է բարձանում։ Ստեղ խնդիրը հետևյալն է, պարոն վարչապետ, ընդհանուր առմամբ ԵԱՏՄ տիրույթում հնարավորությունը լոկալ օրենսդրությամբ սահմանել մինչև 1000 եվրոյին համարժեք, այսօր մեր մոտ գործում է 200,000 դրամը մեր օրենսդրությամբ, սարց դեռ կքննարկենք, իհարկե ստեղ էլ պետք է շատ զգուշավոր լինենք, որպեսզի մանրածախ առևտրի կազմակերպիչներին և իրականացնողների շահերն էլ պաշտպանված լինեն, բայց սա առաջի փուլի փաթեթներ, որովհետև հիմա աշխատանքները շարունակում են, մենք ներկայացրել ենք մեկ այլ խումբ ապրանքների գծով մաքսատուլքի ազատելու հայտ, հանձնաժողովում հայտ է, այս պահին քննարկվում է, և մոտ ժամանակներում կհրապարակենք հավելյալ ցանկ ապրանքների, որոնք նույնպես ազատված կլինեն մաքսատուրքից, և կարծում եմ, որ ընդհանուր դրական ազդեցություն կունենան և կզսպեն գների աճական հայտորեն։ Շնորհակալություն։ Պարոն Գրիգորյան, ձեր ասացից ուզում եմ երկու բան հավելյալ ընդգծել։ Առաջինը էլեկտրոմոբիլների պահը, փաստորեն մենք 2021 թվականին 7000, 2022 թվականին 8000 ներողություն, 22 թվականին 7000, 23 թվականին 8000 էլեկտրոմոբիլ առանց մաքսատուրքի, զրո մաքսատուրքով ներգրելու հնարավորություն ունենք, լրացուցիչ, մենք հիշում եք նախկինում էլեկտրոմոբիլները ազատել ենք ներմուծումը ավելացված արժեքի հարկից։ Միջև 24 թվականը, սա կարծում եմ բացառիկ հնարավորություն է, որպեսզի այս տրենդը Հայաստանում տեղի ունենա, և որպեսզի, այսինքն ով շուտ բերեց այդ 7000-ը նայա օգտվելու, հա, այնպես որ կարծում եմ, որ իսկապես էլեկտրոմոբիլները ապագան են, և մենք բոլորս պետք է տրամադրվենք, ընդհանրապես հիմա մենք որտեղ, որ տրանսպորտային միջոցների հարց կա, և ուզում եմ մեր կառավարության անդամների և գերատեսչությունների ղեկավարներու շադրությունը հրավիրել, ես խնդրում եմ, որ բոլոր են տեղերում և որտեղ տրանսպորտային միջոց ձեռք բերելու հարց կա, կլինի դա ուղևորատար տրանսպորտ, թե ավելի փոքր ծավալի, նկատի ունեմ հարային, թե ավելի փոքր, խնդրում եմ անպայման առաջնությունը հնարավորության դեպքում տալ էլեկտրոմոբիլներին, որովհետև ես գիտեմ, որ այս հարցում մենք շատ դժվար ենք հաղթահարում ավանդական մտածողությունը, այն օրը մենք մի քննարկում ունեցանք, կներեք այսպիսի կենցաղային մանրամասներ բացահայտելու համար, բայց ես հիշում էի, որ 90-ականների կեսերին, երբ որ քննարկումներ էր տեղի ունենում, շատերը համոզված պնդում էին, որ մեխանիկական փոխանցումների տուփով մեքենաները շատ ավելի լավն են, քան թե ավտոմատ փոխանցումների տուփով, և այդպես շարունակ, և մոտավորապես 15 տարի պահանջվեց, որպեսզի մենք բոլորս չվստահելով միջազգային փորձից միայն սեփական օրինակով բազմաթիվ դեպքերի բերումով համոզվենք, որ այնուամենայնիվ որն է իրականություն, ես հույս ունեմ, որ մենք էլեկտրոմոբիլների դեպքում նույն ճանապարհով չենք գնա, և հաջորդը, որ կարևոր է, ըստ էության մենք այսօր ունենք էլեկտրոնային առևտրի ներմուծման 200,000 դրամի շեմ, և այդ շեմը շարունակում է ուժի մեջ մնալ, և 200,000 դրամի չէ,
թե 200 եվրոյի։ Պարոն վարչապետ, քանի որ 200 եվրոն ավելի խիստ պայմաններ ԵԱՏՄ մակարդակում, մեր մոտ գործում էր 200 եվրոն եւ չէր գործում մեր ներքին օրենքի համար։ Հա, չէ, ես ուրիշ բան ունեմ։ Հիմա մենք հիմա գործում ենք 200,000 դրամի շեմը եւ ըստ էության մենք շեմի բարձացում ունենք այսպիսով։ Հիմա ասելով ներողություն եմ խնդրում, պարոն վարչապետ, հիմա ասելով, երբ որ ԵԱՏՄ որոշումը կմտնի ուժի մեջ։ 1000 եվրոյի մասով մարտի վերջին 31-ին։ Եվ մենք առայժմ, քանի դեռ մեր օրենսդրության մեջ փոփոխություն տեղի չունեցել, մենք այս շեմով ենք 200,000 դրամի շեմով ենք աշխատելու, որը ըստ էության կրկնակի շեմի ավելացում է, կրկնակի ավելացում։ Հետագան մենք դեռ պետք է քննարկենք, որովհետև մենք այստեղ տեսնում ենք ռիսկեր, եւ եթե վստահ չլինենք, որ ռիսկերը կկառավարվեն, այդ թվում ըստ էության մաքսանենգության կամ ստվերային առևտրի կառավարման առումով այլ որոշում չեն կայացնի։ Այս պահին եկեք շատ գոհ լինենք նրանով, որ շեմը կրկնակի ըստ էության ավելանում է։ Այսքանը այլ դիտարկումներ չկան, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չունենք, որոշումը ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 52-ը, տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի առևտրային կազմակերպություններին եւ անհատ ձեռնարկատերերին պետական աջակցության տրամադրման կարգ հաստատելու մասին հարց զեկուցող պետական եկամուտների կոմիտեի նախագահ Ռուստամ Բադասյան, համեցեք պարոն Բադասյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, այս նախագծով ՏՏ ոլորտի կազմակերպություններին որոշակի պայմաններ բավարարելու դեպքում վերադարձնում ենք նոր աշխատատեղերի, նոր ստեղծված աշխատատեղերի համար վճարված եկամտային հարկի 50%-ը։ Իսկ նպատակը մեծ հաշվով երկու նպատակ ունենք։ Նախ ունենք ֆրիլանսերների մեծ խումբ, ովքեր հավանդորեն գործում են Ստվերում, այսինքն տնային պայմաններում աշխատում են տարբեր պայմանագրերով դրսի կազմակերպությունների կամ դրսի պատվիրատուների հետ եւ Ստվերում են գտնվում։ Մենք այնպիսի պայմաններ ենք ցանկանում առաջարկել, որպեսզի օրինական գործունեության դեպքում, գրանցված լինելու դեպքում օգտվեն պետական սոցիալական կրեդիտներից եւ չգրանցված լինելը ավելի ձեռնտու չլինի, քան գրանցված լինելը։ Երկրորդը, բոլոր տարբեր երկրներ պայքարում են բարձր որակավորում ունեցող ՏՏ մասնագետների երկրի ներսում պահպանելու խնդիրը, եւ այստեղ մեծ մրցակցություն է, եւ հոսունությունը ՏՏ ոլորտի մասնագետների բավական բարձր է, մասնավորապես տարբեր տեսակի արտոնություններ են գործում թե եվրոպական երկրներում, թե ԱՊՀ երկրներում, մասնավորապես Ուզբեկստանում եւ Վրաստանում կան ՏՏ ոլորտի արտոնությունների տարատեսակ լայն մեխանիզմներ։ Մենք ցանկանում ենք այնպես անել, որպեսզի հայկական IT ընկերությունները մրցունակ լինեն շուկայում այս առումով, եւ սահմանում ենք հետեւյալ պայմանները արտոնության տրամադրման համար։ Գործունեություն պետք է իրականացնեն 90%-ով առևտրային կազմակերպությունները եւ ԱԱԶ-ները այնպիսի դասակարգիչներով, որոնք վերաբերելի են տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտին։ Մարտի 1-ի դրությամբ ավել հետագա հաշվարկներում պետք է աշխատատեղերի քանակը ավելանա 50-ով, առնվազն 50-ով, նկատի ունենք թե աշխատանքային պայմանագրերը, թե քաղի իրավական պայմանագրերը, եւ այն անձանց այդ 50 հոգու, 50 նոր աշխատատեղի դեպքում վերջին 6 ամսվա ընթացքում մարտի 1-ին նախորդող իրենք չպետք է եկամտային հարկ վճարած լինեն, այսինքն բոլորովին նոր ստեղծված աշխատատեղերի մասին է խոսքը գնում, եւ չպետք է ունենան 100,000 դրամը գերազանցող հարկային պարտավորություններ։ Այս պայմաններին բավարարելու դեպքում թե գործող, թե նոր ստեղծված ընկերությունները 50 աշխատատեղ, նոր աշխատատեղ ապահովելու դեպքում պետության կողմից կստանան վճարված եկամտային հարկի նոր աշխատատեղերի 50%-ը որպես պետական աջակցություն, ինչը հնարավորություն կտա գործատու աշխատող մակարդակում կանոնակարգել իրենց հարաբերությունները եւ լավ պայմաններ ապահովել IT ոլորտի մասնագետների համար եւ լիազոր մարմինը, ով որ վերադարձնելու է, լինելու է բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը։ Շատ լավ, շնորհակալ եմ պարոն Բադասյան, հարգելի գործընկերներ, սրանով մենք ըստ էության խթանում ենք տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում նոր աշխատատեղերի ստեղծումը։ Համեցեք։ Ավելին, պարոն վարչապետ, մենք այս ձևաչափ ընտրեցինք, որ նմանա մեր նախկինում իրականացված ի տրամաբանությամբ ու բիզնես պրոցեսով 5-10-րդ միջոցառմանը, բայց սա արագության համար է,
որովհետև այնուամենայնիվ մենք տենց ներքին նախնական կոնսենսուս ունենք, որ սրան տալու ենք օրենսդրական կարգավորման տեսք և ինքը լինելու է ֆունդամենտալ։ Սզում եմ, որպեսզի տպավորություն չստեղծվի, որ սա դիսկրետ միջոցառում է լինելու։ Մենք զուգահեռ արդեն իսկ ունենք շրջանառվող նախագիծ, որը ըստ էության այս արտոնյալ վիճակին տալու է օրենսդրական տեսք և ըստ էության դառնալու է պերմանենտ ոլորտի համար, ինչը որ նույնպես շատ կարևոր է։ Ինչի համար եմ սա ընդգծում, որպեսզի կրկնեմ, ոլորտում կամ մեր մոտ տպավորություն չլինի, որ սա միանգամյա օժանդակության միջոցառում է։ Սա ըստ էության այն նկարագրությունն է, որը մենք տալու ենք մեր օրենսդրությամբ և առանձնացնելու ենք ոլորտը և սահմանելու ենք հատուկ արտոնյալ ռեժիմ։ Շնորհակալ եմ, այլ համեցեք բան պատասխան։ Լրացնելով պարոն Գրիգորյանին, մոռացա նշել նաև, որ այս ըստ էության կարող ենք անվանել պիլոտային ծրագիրը իրականացնում ենք 12 ամսվա ժամանակահատվածի համար։ Եվ այս մեկ տարվա ընթացքում նաև լիազոր մարմնի հետ քննարկելով արդեն կհանգենք եզրահանգման։ Շատ լավ, եթե այլ դիտարկումներ չկան, դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը։ Դեմ չկա, որոշումն ընդունված է, քննարկում ենք հարցահամար 51-ը, Հայաստանի Հանրապետության տարածքից արտահանման կամ Հայաստանի Հանրապետության տարածք ներմուծման նպատակով բեռների լաստանավերով տեղափոխման դեպքում առաջացած լրացուցիչ ծախսերի նվազեցման ուղված միջոցառումը հաստատելու մասին հարցազեկուցող Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյան, համեցեք Վահան Քերոբյան։ Մեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, գիտեք, Հայաստանը ներմուծման և արտահանման ժամանակ միշտ հատվում է տարիներով այն խնդրի հետ, որ վերին լարսի անցակետը կամ այդ ճանապարհը փակ է, մեքենաների կուտակումներ կան տարբեր կողմերից, և դա այսօր այս նոր իրավիճակում, երբ պարենային անվտանգությունը նաև դառնում է ամենակարևոր խնդիրներից մեկը յուրաքանչյուր երկրի համար, կարիք ունի, այսպես ասենք, ֆունդամենտալ լուծման, և այդ լուծման համար մենք առաջարկում ենք սուբսիդավորել Փոթի Պորտկավկաս լաստանավային կանոնավոր հաղորդակցությունը շաբաթական երկու անգամ չվածուցակով, որպեսզի կարողանանք որոշ ժամանակի ընթացքում մեր լոգիստիկ վերնափոխադրումների էական մասը տեղափոխել երկաթուղային տրանսպորտային ձևի, որը թույլ կտա առաջինը էապես բարձրացնել պարենային անվտանգությունը և լոգիստիկ հասանելիությունը Հայաստանի, էապես կբարձրացնի Հայաստանի արդյունաբերության մրցունակությունը, ինչպես նաև պարենային անվտանգության համար շատ կարևոր դերակատարություն կունենա։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Քերոբյան։ Պետք է նաև արձանագրել, որ լաստանավային կապ հաստատելու առաջին փորձը չէ սա Հայաստանի պատմության, նախորդները միշտ չի, որ հաջող են տեղի ունեցել, հույս ունեմ, որ ի վերջո կստացվի, առանձնահատկությունը հետևյալն է, որ այս պարագայում, իհարկե լաստանավով նաև ավտոմեքենայի հնարավորություն կա, բայց տվյալ դեպքում մենք շեշտը դնում ենք երկաթուղային փոխադրումների վրա, որը կարծում եմ ունի հետևյալ առավելությունը, որ կան շատ արտահանվող ապրանքներ, որոնք իրենց արտահանման ճանապարհին մի քանի անգամ բեռնվում և բեռնաթափվում են, այս պարագայում այդ կարգի ապրանքները կարող են միանգամից շատ երկար երկաթուղային ճանապարհներ սկսել Հայաստանի Հանրապետությունից, և իհարկե կառավարությունը 6 ամիս ժամկետով, չէ, մենք սուբսիդավորում կիրականացնենք, հույս ունենալով, որ այդ համակարգը կսկսի աշխատել և ինքը իր ծախսերը փակել, և այս ժամանակաշրջանը կարծում ենք կարևոր է այս որոշումը կայացնելու համար։ Խնդրեմ դիտարկումներ, հարցեր, համեցեք պարոն Միրզյան։ Ճշգրտման համար ուղղակի, պարոն վարչապետ, բեռների դասակարգում տեղի չի ունենում, այսինքն անկախ բեռի տեսակից սուբսիդավորում։ Այո, այլ հարցեր չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չունենք, որոշումն ընդունված է, քննարկում ենք հարց համար 25-ը շահումով խաղերի, ինտերնետ շահումով խաղերի և խաղակտների մասին օրենքում և կից օրենքներում լրացումներ և փոփոխություններ կատարելու մասին հարցազեկուցող
Ֆինանսների նախարար Տիգրան Խաչատրյան, համեցեք պան Խաչատրյան։ Շնորհակալ եմ, մեծագույն վարչապետ, հարգելի գործընկերներ, օրակարգի 25-րդ հարձի շրջանակում կառավարությունը պետք է կարծիք հայտնի պատգամավորական նախաձեռնությամբ քննարկման ներկայացված շահումով խաղերի, ինտերնետ շահումով խաղերի և խաղատների մասին օրենքում և ուղեկցող օրենքներում փոփոխությունների վերաբերյալ փաթեթը, այս նախաձեռնությունը պատգամավորներ Գևորգ Պապոյանի և Ծովինար Վարդանյանի կողմից է շրջանառված, նախատեսում է սահմանել կարգավորումներ, որոնք նպատակ ունեն սահմանափակել ինտերնետային շահումով խաղերի կազմակերպման հարթակներին քաղաքացիների հասանելիության եղանակները և նվազեցնել սոցիալական առումով հասարակության զգայուն հատվածի խոցելիությունը։ Այսօր շահումով խաղերի հարթակներին անսահմանափակ հասանելիություն ունեն նաև մեր հասարակության սոցիալապես խոցելի որոշակի խմբեր, որոնք խաղային միջավայրում կարծեցյալ հնարավորություններ փնտրելով շատ հաճախ կորցնում են իրենց սահմանափակ ֆինանսական միջոցները և ավելի խորացնում իրենց սոցիալական դժվարությունները։ Դրա մասին անուղղակիորեն վկայում է խաղային հարթակներում մասնակիցների թվի ավելացումը, որը որոշ տվյալներով վերջին տարիներին ավելացել է ավելի քան 2 անգամ։ Դրան նպաստում են նաև խաղադրույքներ կատարելու այն եղանակները, որոնք այսօր առկա են։ Մասնավորապես կարող են խաղադրույքներ կատարվել խաղերի կազմակերպիչների գրասենյակներում կանխիկ եղանակով կամ վճարային տերմինալների միջոցով։ Այս նախագիծը նպատակ ունի սահմանափակել կանխիկ եղանակով և վճարային տերմինալների միջոցով անմիջապես օրենքի ընդունելուց հետո, իսկ 6 ամիս հետո նաև էլեկտրոնային դրամապանակների միջոցով օգտահաշիվների լիցքավորումը և ըստ էության պահանջում է, որ դրանից հետո օգտահաշիվների դրամային համալրումը տեղի ունենա բացառապես անկանխիկ եղանակով բանկային հաշիվներից։ Այսպիսով նախագծի հեղինակներն առաջարկում են, որ առաջին փուլում արգելվի տոտալիզատորների շահումով խաղերի կազմակերպիչների և նմանատիպ այլ սուբյեկտների հաշիվներին կանխիկ եղանակով դրամական միջոցների մուտքագրումը, այդ թվում վճարային տերմինալների միջոցով, իսկ երկրորդ փուլում սույն օրենքնուժի մեջ մտնելուց հետո 6 ամիս անց նախատեսվում է, որ հաճախորդները մասնակցության համար պետք է օգտվեն միայն իրենց բանկային հաշիվներից, բացառելով այլ վճարահաշվարկային համակարգերից օգտվելու հնարավորությունը։ Պարոն վարչապետ, ուզում եմ նաև հիշեցնել, որ արդեն իսկ կառավարության նախաձեռնության ազգային ժողովում ընդունված օրենքով սեպտեմբերի 12-ից արգելվել է ինտերնետային շահումով խաղերի, վիճակախաղերի գովազդը հեռուստատեսությամբ, ռադիոյով կամ համացանցով, որը նույն նպատակին միտված քայլ էր, և հետագա քայլերի մասին եմ ուզում նաև 2 բառ ասել, քանի որ մենք փոքր-փոքր կամ որոշակի քայլերով նույն նպատակին գնացող տարբեր նախաձեռնություններ ենք զարգացնում, սրանքը հաջորդի նաև, երբ որ անկանխիկ եղանակով վճարումների տվյալների վերաբերյալ ամբողջական բազաներ կլինեն, մենք կունենանք համադրություն կատարելու մեխանիզմներ և մեր սոցիալական աջակցության բազաներում գտնվող քաղաքացիների որոշակի խմբերի տվյալները համադրելով կարող ենք սահմանել այնպիսի կարգավորումներ, որոնք այդ անձանց կպաշտպանեն, կկանխեն նրանց մուտքը դեպի այդ հարթակներ։ Նաև ֆինանսական հոսքերի նկատմամբ շատ ավելի հստակ վերահսկողության մեխանիզմներ կկիրառվեն, և դա թույլ կտա նաև, որ մենք այն հարկերը, որ վճարվում են այդ ոլորտից, նույնպես համաչափ դարձնենք այն դրամական հոսքերին, որոնք առկա են ներկայում։ Այսինքն սա պրոցես է, և մենք այս պատգամավորական նախաձեռնությունը տեսնելով մեր ընդհանուր քաղաքականության համատեքստում առաջարկում ենք դրական եզրակացություն տալ դրան։ Շատ լավ, շնորհակալություն պան Խաչատրյան, ազգային ժողովի մեր գործընկերների հետ մենք այս հարցը բազմիցս քննարկել ենք, և սա շատ կարևոր և թույլ տվեք ասել մեզ համար ռազմավարական ուղղություն է։ Վերջերս մեր աշխատանքային քննարկման ժամանակ ֆինանսների նախարար մի ցուցանիշ ներկայացրեց ինձ, որը դժվար է նույնիսկ գնահատել։ Եթե ես թիվը ճիշտ կհիշեմ, 2021 թվականի ընթացքում խաղադրույքների այդ ոլորտում տեղի ունեցել, այսինքն դրույքների առումով 3 տրիլիոն 900 միլիարդ դրամի շրջանառություն։ Սա, հարգելի գործընկերներ, մեր երկրի պետական բյուջեն կրկնակի և կրկնակից ավել գերազանցող ցուցանիշ է։ Պարոն Խաչատրյանը իր խոսքում նշեց, որ վերջին տարիներին կրկնակի ավելացել է խաղաց այս ոլորտի թիվը, բայց ես ուզում եմ մենք ճիշտ գնահատենք, թե ինչ է տեղի ունեցել։ 2018 թվականից մենք
սիստեմատիկ սկսել ենք կրճատել այս ոլորտը եւ առաջին հերթին առաջին գործողությամբ գազալցակայաններից, երբ որ ամեն քայլափոխի խաղային ապարատներ էին դրված, որոնք կանխիկ էին եւ ըստ էության գործում էին ստվերում, մենք ըստ էության այդ սեգմենտը հանեցինք, բուկմեկերական գրասենյակների թվերը, քանակը նվազեցրեցինք, ընդ որում հաղթահարելով ուղղակի սարսափելի հակազդեցություն և լոբինգ, այդ թվում շանտաժ, մեզ մեղադրանքներ, որ մենք մի սեգմենտի հնարավորությունները կրճատում ենք եմ մյուսի հնարավորություններ ընդլայնելու համար, արդյունքում մենք տեսանք պրոբլեմի իրական ծավալը, իր պրոբլեմի իրական ծավալը 3 տրիլիոն 900 միլիարդ դրամ է։ Հաջորդ փուլով մենք ինչ ենք անում, մեզ համար շատ կարևոր ուղղություն է կանխիկի շրջանառության կրճատումը։ Եվ միջալոց մենք փոխվարչապետի հետ 3 քննարկում էինք, այն շատ դեպքերում, երբ որ ճգնաժամային պայմաններում մենք ֆինանսատնտեսական և մակրոտնտեսական կայունությունը կարողանում ենք ապահովել, դա նաև շնորհիվ նրա ստվերի կրճատման և կանխիկի շրջանառության կրճատման մեր քաղաքականության։ Եվ մենք հիմա գնում ենք մենք հաջորդ փուլով գովազդները արգելեցինք, ընդ որում դա էլ մեզ լոբինգ հաղթահարելով, որովհետև մենք շուտ պետք է դանեինք շատ ինտերնետային հարթակներ, մեզ խնդրում էին, բողոքում էին, որ դա իրենց եկամտի միակ աղբյուրն է, և մենք համբերատար սպասցինք, մինչև նրանք եկամտի այլ բոլորիդ հայտնի աղբյուրներ գտնեն, և մենք կրճատեցինք նաև գովազդը ինտերնետ հարթակներում, հեռուստատեսություններում, բուկմեքերական այդ գործունեության։ Հաջորդ փուլով հիմա մենք ինչ ենք անում, մենք անում ենք հետևյալը, հետո մենք տեսանք, որ կա այսպես դրամապանակներ լիցքավորելու մեխանիզմ, որ մարդը այդ տերմինալների միջոցով իր այսպես ասած դրամապանակին խաղային փող է մուտքագրում և դրանով խաղադրույքներ է կատարում։ Եվ մենք հիմա փակում ենք այդ հնարավորությունը, ասելով, որ խաղադրույքները կարելի է, այդ դրամապանակը կարելի է լրացնել միայն բանկային հաշվից։ Ինչու է սա կարևոր, որպեսզի սա տեսանելի լինի ընտանիքի անդամներին անհրաժեշտության դեպքում, տեսանելի լինի պետական և իրավապահ մարմիններին անհրաժեշտության դեպքում, տեսանելի լինի բանկային համակարգին անհրաժեշտության դեպքում, որտեղ մարդիկ նաև վարկեր վերցնելու և սպասարկելու խնդիր ունեն։ Եվ մենք, ես չեմ ուզում թաքցնել, ինչքան էլ գիտեմ, որ դա այդքան էլ լավ չի ընդունվի, բայց մենք հիմա այսպիսով նաև սոցիալական աջակցության համակարգը պիտի ամբողջը ուղղորդենք, և մենք պետք է տեսնենք, թե օրինակ պետական աջակցություն, սոցիալական աջակցություն ստացող քաղաքացիների քանի տոկոսն է իր պետության տված նպաստը տանում, դնում խաղադրույք և ամբողջությամբ պարտվում։ Ես էլի ուզում եմ ասել, ես քավլիցի հանկարծ տպավորություն չստեղծի, մենք այդ թեմայով մի քանի անգամ խոսել ենք, թե օրինակ քաղաքակիրթ աշխարհում և կազինո գնալը, և ինչ-որ դեպքում խաղադրույք կատարելը, դա ժամանցի մի ձև է, բայց այլ բան է, երբ որ ամեն մեկը պետք է իր հնարավորության սահմանում դա անի, և եթե որևէ մեկը պետության տված ամսական նպաստը, որը տրվում է որպեսզի երեխան նվազագույն կարիքները հոգատանում և բան անում, խաղադրույք անում և պարտվում, կամ իվերջում միևնույնը պարտվելու է, որովհետև մի անգամ կարող է հաղթել, հետո պարտվի, մենք նրանք կարող ենք ասել շատ լավ, մենք այդ նպաստը կամ ա չենք տալիս քեզ, տալիս ենք օրինակ երեխային, կամ քարտը կարող է օգտագործել միայն ընտանիքի ուրիշ անդամը, օրինակ, կամ էլ այլ լուծումներ գտնել։ Եվ էլ չեմ ասում հաջորդ փուլում, մենք հարկային մեր քաղաքականությունն ենք փոխելու ոլորտի նկատմամբ, որովհետև 3 տրիլիոն 900 միլիարդ, մենք չենք կարծում, թե այսօր վճարվող լիցենզիոն վճարները և այն հարկերը, որոնք վճարվում են պետությանը, դրանք արդար են։ Իհարկե հեշտ չի, պատկերացրեք, թե մենք
ինչ լոբինգների եւ մեխանիզմների դեմ ենք աշխարհում, բայց մենք հետեւականորեն այդտեղ միջև վերջ գնալու ենք։ Մենք չգիտեմ ինչ շանտաժներ եւ այլն կանեն մեղադրանքներ, դա չի հետաքրքրում, հետեւականորեն գնալու ենք եւ այո, ոլորտը պետքա կարգավորվի, նրանց ում պետքա պաշտպանել, պետքա պաշտպանել, եւ առավել եւս պետության շահերը պետքա պաշտպանենք, ոլորտը պետքա պատշաճ հարկային պարտավորությունները պետության եւ ժողովրդի առաջ կատարի։ Այնպես որ սա շատ կարեւոր քայլ է եւ ես ուզում եմ մի թեմայի մասին էլ խոսել, որի մասին խոսել ենք, մեզ պետքա նաեւ այնպիսի օրենսդրական կարգավորումներ, որոնք կարգել են, թույլ չեն տա թաքնված գովազդների արկայությունը երկրում, որովհետև մենք տեսանք, երբ որ գովազդները արգելել ենք, մենք էլ հայտնվել են գովազդներ, որոնք թվում է թե բան են անում, կոչ են անում չխաղալ, ենք Երևանը հեղված է, խաղալը հարստանալու միջոց չէ, ինչ ես ոչ մի ընկերության հետ կապված չեմ ուզում քավլիցի բան ասել, բայց կներեք, սա ուղիղ գովազդ է, որովհետև հիշեցում, որ կա նաև այդպիսի այս ամբողջ բաների մեջ աշխարհքաղաքական տարածաշրջանային սոցիալ-տնտեսական, մեկ էլ հիշեք ժողովուրդ, որ խաղալը հարստանալու միջոց չէ եւ վերջո պետք է այդ հարցը լուծվի։ Պարոն Գևորգյան, այնտեղ ինչ որ բան արել ենք կամ լծակ ունենք մենք այսօր։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, այո, մենք եզրակացություն ենք տվել կապված գովազդի արգելման այդ կապ այդ օրենքի նախագծի հետ կապված եւ հստակ նշել ենք, որ օրենքի ուժի մեջ մտնելուց հետո ցանկացած գովազդ, թաքնված գովազդ placement, չգիտեմ, հեռուստահաղորդման ժամանակ խաղարկություն կամ սեղանի հյութի տեսքով այդ ամեն ինչը դնել էկրանի վրա ցուցադրել, դրանք բոլորը արգելված են լինելու եւ ելնելու է դրանց հստակ արգելում։ Այսինքն նույնիսկ սոցիալական գովազդի անվանտակ իրականացվող գովազդը եւս արգելված է համարվելու, հենց օրենքը մտավ ուժի մեջ։ Շատ լավ, պարոն Խաչատրյան, մնացած իմաստով հարկային փոփոխությունների մասին պայմանավորվել ենք, ուղղակի այնպես անենք, հնարավորինս արագ անենք, չնայած մեզ շատ լուրջ բազա վերլուծություն է պետք անել միջև որոշումը կհասնելը, բայց այդ ուղղությամբ էլ պատշաճ արագությամբ որպեսզի շարժվենք։ Աշխատում ենք, պարոն վարչապետ, արդեն առաջին քննարկումները արել ենք թե կազմակերպիչների, թե այն հարկային խորհրդի անդամների միջև, ովքեր ֆինանսների նախարարությունը մշտապես քաղաքականությանը վերաբերող քննարկումներին են մասնակցում, նաև մեր պատգամավոր ընկերների հետ ենք միտքը փոխանակել, առաջիկայում կարգավորումների նախագիծը կներկայացնենք արդեն շրջանակցությամբ։ Շատ լավ, եւ էլի չմոռանանք, որ ամեն անգամ օրենսդրական փոփոխություններից հետո որոշակի սողանցքներ են մնում եւ պետք է անդադ մոնիտորինգ ունենալ պատշաճ ձևով եւ ժամանակին արձագանքելու համար։ Խնդրեմ, այլ դիտարկումներ կան, եթե ոչ, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգը սպառված է, նիստը ավարտված, շնորհակալություն։